խաղաղությամբ նախապասելիքները ինչպեսին են, հաջողի արդյունք շարժվում։ Նարվիկի ջան, ինչու է իշխանություն ձերկարձիքով սուրկ նարկարգություն հիշխանություն, որոշ սրպասանդելի Հակակ և մի հարց նաև ասեցիք ճիշտ քայլերի դեպքում կհաջողի, ինչ պետք է անել, որն է հաջողելու բանաձևը և նաև Բագրատ Սրբազյանը չի հերքել հավանական հանդիպման մասին տեղեկությունը նախկին նախագահների հետ, արդեն հրավեր ստացել եք։ Պարոն Սարգսյան, Էդուարդ Չարմազյանը հայտարարել, որ չի ուզում համախմբել այն ուժերի հետ, որոնք չարիք են համարում հանրապետական խոսակցությանը եւ այլն։ Դուք այստեղ որոշումը կիսում եք, պարոն Սարգսյան։ Դուք ճիշտ չեք, Էդուարդ Չարմազյանը ասել է, որ այսպես ծնողների ուժերի հետ ասպետ որ է մեկ է մենք սատարում ենք ամբողջովին այս շարժման հետ։ Այսինքն կիսում եք իր կարծիք ամբողջության։ Այսինքն մի հարց տվել եք, ասեք պատասխանը եւ ոնց է կարող։ Պարոն նախագահ, նաեւ դուք ասացիք, որ աջակցում եք ռուսական իշխանությունը օգտագործում է, ասում են, որ նախկինները ուզում են հետ վերադառնալ եւ տեսնում են տարբեր մարդկանց, մի քիչ ձեզ, մի ավելի շատ Ռոբերտ Քոչարյանին այս շարժման հետ։ Իրենք են ասում։ Իրենց ասածները ինձ համար ոչ զուտ կատուրեն բախենում են Եկեղեցել չեն կարող գնալ, պարոն Սարգսյան։ Մեզ ոչ թե իշխանությունը, այլ մենք ծանրանք ամ պետք ասել, որպեսզի մարդիկ դա կարողանան հասկանալ։ Լսելը միշտ լսում եմ, բայց երևականների մոտով։ Պարոն նախագահ, քանի որ Բագրատ Սրբազյանը նշել է, որ արդեն Պարոն նախագահ, հավատում եք, որ փողոցային պայքարով հնարավոր է լինելու Նիկոլ Փաշինյանին հեռացնել 2018-ին կիրառված տեխնոլոգիաներով։ Չեմ կարծում, որ մենք նույնիսկ ի վիճակի ենք այդ տեխնոլոգիաները կրկնօրինակել, որովհետև ոչ նախկին շարժումների, ոչ այսօրվա շարժումների հետևում ես չեմ տեսնում ուժեր, ովքեր ձեզ վարպետորեն տիրապետում են այդ տեխնոլոգիաները։
Կարոն նախագահ, եթե այս անգամ էլ հաջողության չհասած շարժումը, ի՞նչ կանխատեսումներ կան, շանսեր կան իշխանապետ կլինեն հետագայում իշխանապետության, թե հիասթափությունը վերջնական հարցը, եթե չհասնի հաջողության, իհարկե, մենք միշտ դրան ենք ձգտում։ Պարոն նախագահ, իշխանապետության հեռանկարի դեպքում հնարավոր է հետ շրջել Տավուշի սահմանազատման սահմանագծման գործընթացի հետը։ Եվ մենք սահմանազատման և սահմանագծման դեմ չենք, մենք դեմ ենք այն մեթոդների, որով այսօր այսպես ասեմ այդ գործընթացը իրականացնում են։ Մեր կողմը որպեսզի սահմանազատումը սահմանագծումը տեղի ունենա միջազգային պրակտիկայի համար։ Ինչպես։ Այսինքն ինչպես, պարոն Սարգսյան։ Ինչ մեխանիզմներով։ Այո, ախորը միչ է դուք չգիտեք, թե պրակտիկան ինչպեսին է։ Մեր մամուլում 3 անգամ վազագույնը եղել է ամբողջը, որ ընդունել է ԵԱԿ-ն այն առաջացան։ Պարոն Սարգսյան, Նիկոլ Փաշինյանը դուրս է թողել բոլոր միջազգային խաղացողներին և բանակցում է տետատետ Իլհամ Ալիևի հետ, այդ թվում… Այ, ես հենց դրա մասին էի հարցում, թե ինչպես կարող ենք անել, որպեսզի խաղացողները գոնե վերահսկողական ֆունկցիա ունենան։ Իսկ արմահաթայի սկզբունքը, պարոն Սարգսյան, դուք գտնում եք, որ պետք է մնա այդ սկզբունքների մեջ, թե ոչ։ Կալմատայի սկզբունքը մեր հասարակության մեջ, մեր այսօրվա ոսույթում, ես նմանեցում եմ հիշվեցնը միոխայինյան սկզբունք է Որ Հայաստանի Հանրապետության տարածքը խորհրդային Հայաստանի տարածքն է, այդ է սկզբունքը, որ Հայաստանի Հանրապետության տարածքը խորհրդային Հայաստանի տարածքն է, այսինքն… Ինչ սկզբունք չի է, այնտեղ եղել ախոսանալ ուզման մասին տարածքը, իսկ խորհրդային Հայաստանի տարածքը որոշվել է 88 թվականին խորհրդային Հայաստանի և խորհրդային Ադրբեջանի այդ քարտեզը, ներկայիս քարտեզը կարող է լինել, այսինքն մեր Հայաստանի Հանրապետության… Վստահաբար կա, բայց չգիտես ինչու չեն դրվում։ Պարոն նախագահ, քանի որ հանրապետական աջակցությունը դարձած է քաղաքի շարժման ցես կտեսնենք նրա հողի բայց եթե դրա անհրաժեշտությունը լինի, մենք ամեն ինչի պատրաստ ենք միայն շարժման հաջողության մասին և իշխանապետության։ Շնորհակալ եմ։